Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կայնած, մենք զուտ կայնած, ոչ մի եկել են, ասենք, շատ քանակով, ասենք, մեկ ինտերվյու 10 ավել բերետավորներ են վերցրել, խփելով, որ ես ոչ մի դիմադրություն ցույց չեմ տվել, խփելով ու տեղափոխել են մեքենա, քաշտալով, խփելով, ձեռքերը բոլորելով մեքենա են տեղափոխել, բան հասկանալ պատճառով եղել են այստեղ։ Դուք ինչ որ անհամաձայնություն եք հայտնել, որ սկսել են ձեր ուժգիր առել։ Ասել են մենք պետք է գնանք ականները հանենք, մենք էլ ասում ենք այդ ականները, որ հանում ենք, ադրբեջանցին գալիս է, մեր գյուղ մտնեմ, մեր տունն ա վերցնեմ, ինչ եք գնամ հանում, մեզ ինձ հետ է եղել։ Մենք ունենք սեփականության վկայական, մենք սեփականություն ունենք, մեր տունն ա, մեր հողն ա, ուշով այդ ա եղել, ակնթարթ ա տեղ եղել, այն որ չեմ կարող բառը գտնեմ, թե ոնց եղավ այդ ամեն ինչը։ Ոչ մի տիպի մեզանից մարդ չեղը, որ ուժ գործադրի։ Մենք ոլորսի ձեռներս բարձրացրել։ Ձեռներս բարձրացրած 10 հոգով, գիտես ոնց են, որ քաշելով ամեքս մի դպոկելով տանում են, ու քիշի խփելով էին տանում։ Հիմա ինչ վնասվածքներ են ստացել։ Ոտքս ամի քիչ ցավում ու մարմինս է տես ցավում, որ շագի տեղը։ Հիմա ձեր ընտանիքի անդամները կիրանցում են։ Դե երևի ես խաբար եմ, չեմ երևի, հա, էլի։ Երևի հա կիրանցում կլինեն, էլի։ Դան հասկանալ է իրավիճակով, մեզ տեղափոխել են այստեղ, ասում են, չգիտենք ինչ նա խնդիրն էլի, որ մենք մեր հողը, մեր գյուղը, մեր սեփականությունում գտնվել ենք, ինչ են մեզ կալանավորում բերեմ ստեղ, չգիտեմ, ու հետ էլ այդ տիպի, եթե դիմադրություն ուշ չեն գործադրում, ինչ են մեզ 10 հոգով մի մարդուն, անզեն, ձերքերը բարձրացրած, խփելով, բերեմ հասնեմ ոստիկանություն։ Չեմ ասել, ասում։ Այն որ համ խփում էին, համ տես գորում էին, ես ինչեր էին ասում, պես այն որ դեռ ճիշտ է, մի հատ շոգի մեջ եմ, չեմ հասկանում եմ որ ինչ էր կատարում, ոնց որ թե հետո մի հատ այն էս ակնթարթ է որ բայց չեմ կարող պատկերացնեմ, էլ բառը չեմ գտնում ոնց ասեմ։ Լավ, շնորհակալություն ձեզ։